Պարոն Խաչատրյան, գործընկերս նման բան չասեց, խնդրում եմ մի խեղաթյուրեք, հարցի բովանդակությունը հետևյալն է, նաև իմ հարցադրման։ Էկոպարեկային ծառայության աշխատողները պետք է լինեն բացառապես բարեվարք, օրենքի տառին եւ ոգուն համապատասխան, կրթված, օրենքները չխախտող մարդիկ։ Իհարկե կլինեն մարդիկ, որոնք որ այդ իրենց լիազորությունները կչարաշահեն եւ այլն, բայց եթե կա ակնհայտ խախտումներ եւ դրա մասին պարոն Մերմայանը, չգիտեմ, ժամանակը չհերիքեց, թե չցանկացավ այդ հարցին պատասխանել, բայց եթե էկոպարեկային ծառայության ղեկավարը ոչ սթափ վիճակում մեքենայ է վարում, ամերկության կանխավարկածը չխախտելով, միգուցե ունի ինչ որ որոշակի առումով հնարավորություն դատարանը դա կապացուցի եւ այլ եւ այլ։ Այսինքն նմանատիպ միջադեպեր պարբերաբար մենք լսում ենք եւ մեր խորին համոզմամբ եւ համոզված եմ ձեր խորին համոզմամբ նման մարդիկ իրավունք չունեն այդ համակարգում աշխատելու։ Իրավունք չունեն։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ այդ ծառայությունում աշխատեն օրենքը հարգող, ընդունող, օրենքի տառին եւ ոգուն համապատասխան մասնագետներ, գիտելիքներով զինված եւ իրենց գործը իմացող մասնագետներ, պրոֆեսիոնալներ։ Ես հանձնաժողովի նիստի ժամանակ ասեցի եւս մեկ անգամ ասում եմ, դա ոչ թե պիտի լինի մեր սիրելի հայրենակիցներին աշխատատեղերով ապահովելու, մերձիշխանական շրջանակների մարդկանց աշխատանքով ապահովելու տեղ, այլ բացառապես խելացի իրենց գործի բանիմաց մասնագետներ։ Այսքան, շնորհակալ եմ։